Բարև ձեզ։ Գարնանգալով հասարակության արական հատվածը սկսում է ակտիվորեն խոսել կանանց գեղեցկության, կնոջ նկատմամբ սիրո և հարգանքի մասին։ Պայմանական երկամսյակը ավարտվում է, իսկ խնդիրները, որոնք կանայք ստիպված են լուծել առօրյա կյանքում, մնում են։ Այսօր խոսելու ենք այդ խնդիրների մասին։ Կանանց նկատմամբ բռնության դեպքեր գրանցվում են հատկապես Հայաստանի մարզերում, և ուշագրավ է, որ հենց բռնության ենթարկված կանայք նախընտրում են այդ մասին չխոսել։ Ուսա է պատճառը, որ Գեղարքունիքի և Շիրակի մարզից ստացված մեր տեսանյութերում բռնության ենթարկված կանայք խոսել են նախընտրելով մնալ չբացահայտված։ Հայաստանյան օրենսդրությամբ ամրագրված է կանայք և տղամարդիկ իրավահավասարեն։ Բայց թղթի վրա գրվածը մի բան է, պատկերն իրական կյանքում և հատկապես մարզերում մեկ այլ։ Գյուղական և մարզային ուրեմն համայնքներում միշտ այդ խնդիրը շատ ավելի ակտուալ է, ուղղակի շատ հազվադեպ մարդիկ են դա փորձում բարձրաձայնել, որովհետև գյուղական մտածելակերպը, բարքերը, սովորույթները մի քիչ այլ են ու շատ մարդիկ ուղղակի վախենում են սպիտակ ագռավ երևալուց։ Մինչև ամուսնությունը Կարինեն իր ընտանիքը պատկերացնում էր գեղեցիկ, ներդաշնակ ու երջանիկ։ Ամուսնացել է ու հասկացել գեղեցիկ մտապատկերներից պիտի հրաժարվի, կյանքն այլ բան է պարտադրում։ Մեր մտածողության մեջ դեռ կա այդ կենդանական բնազդը, երբ որ տղամարդը փորձում է կնոջ վրա ինքնահաստատվել հարվածների, բռնությունների, հայհոյանքների և շատ գործողությունների միջոցով։ Ես լինելով հիրտ ունենալով կիրտ ամուսին, ևս ենթարկվել եմ և բռնությունների, և հայհոյանքների, և այդ բռնությունները ի դեպ ասեմ եղել են հայրության ժամանակ։ Երեխայի ծնունդից հետո էլ ընտանիքում ոչինչ չի փոխվել։ Կարինեն որոշել է փոքրիկի հետ հեռանալ ամուսնուց ու ապրել խաղաղ միջավայրում, հայրական տանը, բայց այնտեղ էլ ցանկալի անդորը չի գտել։ Ամուսինն ու նրա ընտանիքի անդամները պարբերաբար անհանգստացրել են, ի վերջո տարել երեխային։ Իրեն բռնության զոհամարող Կարինեն այսօր երկու ուղությամբ է պայքարում։ Ես փորձում եմ զայն բարձրացնել և ներկայացնել, որ բազմաթիվ անգամ խախտվելը ոչ միայն իմ որպես կնոջ, այլ ավելի բարձր մի երակի մեր ուրեմն երեխայի իրավունքները, որը շատ մանկահասակ է, սնվում է հայրական կաթով, բայց այսօր բռնի կերպով պահում է իր հայրական ընտանիքում։ Այն պարագայում, երբ որ այդ հայրական ընտանիքի ոչ մի անդամ, ոչ մի մտերիմ հարաբերությունների մեջ մինչև տանել է երեխային, չի եղել։ Դա շատ սարսափելի դեպք է և սպարտադիր ուզում եմ ներկայացնել, հանրայնացնել այդ խնդիրը, որպեսզի հասնեմ հարցի իրավական կարգավորման։ Կարինեին բախտակից կանայք Գեղարքունիքում քիչ չեն։ Գեղարքունիքի մարզպետանի համապատասխան բաժին նման դեպքերով հաճախ են դիմում։ Մարզում գերակշռողը հիմնական հոգեբանական բռնությունն է։ Հասնում է այն աշճանին, որ արդեն կինը ստիպված դիմում է ոստիկանություն։ Այսինքն, եթե այդ բռնության մասին ավելի շուտ տեղյակ լիներ համայնքը, տեղյակ լիներ նաև թեկուզ մարզպետարանը, մարզային կառույցը, երևի բռնությունը չհասներ ավելի վատթարագույնի, ֆիզիկականի, որը արդեն զբաղվեր ոստիկանությունը։ Եթե արդեն հարցը հասնում այնտեղ, որ արդյոք պետք է կնոջը ընտանիքից հեռացնել, արդյոք պետք է կնոջը երեխաներից հեռացնել, կամ կնոջը երեխաների հետ այդ ընտանիքից հեռացնել, որովհետև հետագա իր այդ ընտանիքում ապրելը արդեն վնասակար է, հիմնականում նման բռնության ենթարկված կանանց մենք տեղավորել ենք համապատասխան ապաստարաններում։ Կան դիտարկումներ, թե վերջին տարիներին ավելացել է իրենց իրավունքների համար պայքարող կանանց թիվը, մեծացել է իրազեկվածությունը, ապա արզանի դիմող կինն ավելի հստակ պատկերացում ունի իր իրավունքների մասին, իսկ փոխվել է արդյոք հանրային մտածողությունն այս հարցում։ Եթե լավ կինը լեր, ընտանիքի յոլակը գնար, լավ ընտանիքը կազմեր, երեխեքի կովուստացներ, հարս կունեներ, թոր կունեներ, երջանի կովրեր։ Մարդ ինքն է որոշում ոնց ապրի, ինչպես ապրի, եթե իրան ձերքա տալիս բաժանվի, թող բաժանվի։ Ասենք հասարակությունը չպետք է միջամտի, ասենք մարդու անձնական կյանքին։ Գենացոնեն վարքան միանան ով են իրար հետ։ Հիմի զատի ամուսնացնելը շատ դժվար է։ Գարմնատել ամուսնանան բաժանվեն, ո՞նց կլինի ժողովրդյալը։ Երեխայա պետք, երեխա բրատս։ Ոչ ոք իրավունք չունի քննարկելու նրանց ամուսնալուծման հարցը, իրեն գիտեն իրենց անձնական կյանքը ոնց որոշեն։ Հաճախակի լինում է անմտածված ամուսնալուծություն, հաճախակի լինում է մտածված ամուսնություն, բայց չի ստացվում,
չգիտես, կյանքում լիքը դեպքեր կան, երբ ստիպում են գնալ այդ քայլին։ Ու հասարակության կարծիքը հաստատ հաշվի առնել պետք չի, որովհետև հասարակությունը չի ապրում քո կյանքով։ Ոնց էլ չլինի, մարդիկ քննադատելու միշտ էլ լիքը բաներ կունենան։ Կանանց նկատմամբ բռնությունների թվով Գեղարքունիքի մարզը Հանրապետությունում առաջիններից է, եւ առաջինն է արհեստական ընդհատումների պատճառով չծնվող աղջիկ երեխաների թվով։ Այս կապը ըստ փորձագիտական վերլուծությունների պատահական չէ։ Գայանեի եւ ամուսնու համատեղ կյանքը ընդամենը 3 տարի տևեց, 23 տարեկան էր, որ իրենց տուն խնամախոս եկան, ապագա ամուսնուն չէր էլ ճանաչում, ոտքի վրա են ծանոթացել, իսկ խնամիները մի քանի անգամ գնալ գալուց հետո ստացել են ծնողների համաձայնությունը, հետո ամուսնու հետ լեզու չեն գտել։ Երեխու ծնունդից հետո արդեն որոշեցի, որ պետք է կամ հայրական տուն, բայց այդ կողքի կարծիքները հաշվի առնելով, կան ժամանակ ցկցկեցի, բայց էլ ի վիճակի չէի։ Չլիներ վախը բարեկամ հարևանի կարծիքից, ասում է, ավելի շուտ կթողներ ամուսնու տունը։ Հիմա ապրում է որդու հետ առանձին, իրենց կարիքները հայրն ու եղբայրներն են հոգում։ Ոչ մի հանդիպում, ոչ մի ֆինանսական, ոչ մի բան, երեխայի հայրը ոչ կզանգե, ոչ կուկա, ոչ կհետաքրքրվի, ոչ մի բան։ Բայց ինքնըպես չի ճանչնայ հորը, էլի։ Ամուսնալուծվելուց հետո Գայանեին ամենաշատը մտահոգում է որդու ներաշխարը։ 11-ամյա տղան դարձել է չափազանց անհանգիստ։ Տան պատերը կարծես վանում են նրան։ Մայրը մտածում է անցումային շրջան է։ Մասնագետին կդիմեն, այս դժվարությունն էլ կհաղթահարեն։ Ուզեի անընդհատ տատի պապիտուն, շատ մենակություն կսկա։ Լացկյանի դպրոց չի էշտա, այդ է մեր խնդիրը, թե չէ ուրիշ խնդիր չունենք։ Չնասկա ընտածակարգ, թե ում մոտ պետք է մնան երեխաները, բայց բնականաբար որպես կանոն այս պարագայում մայրերը որոշակի պրակտիկան չի տալիս, որ որոշակի առավելություն ունի, հիմնականում մնում են մայրերի մոտ, սակայն դա նույնպես պետք է լինի դատարանի որոշմամբ, այսինքն որ միայն մայրն է, դա բավարար չէ։ Ով է զբաղվելու երեխաների խնամքով, ով եւ ում որքան ալիմենտ է վճարելու, սրանք ամուսնալուծվելուց հետո կողմերին անհանգստացնող գլխավոր հարցերն են։ Փաստաբանն ասում է, որ ամուսնալուծություններին վերաբերող գրեթե բոլոր հարցերում առկա է երեխայի ապրուստին վերաբերող հայցապահանջը։ Ինչու են որպես կանոն դադան հասնում, որպես կանոն այն ծնողը, որի մոտ երեխան չէ, ինքը միշտ խուսափում է միուս ծնողին կանխի գումար տալ։ Ըստ էության կասկածելով, թե ինչ տամադրակներով կարող է այդ գումարը ծախսվել, բայց միուս ծնողն էլ գիտի, որ իրավունք ունի ալիմենտ պահանջելու, եւ մինչեւ դատարան այս հարցը չի լուծում, դիմում են դատարան։ Սա հիմնականում ես կարծում եմ, որ շատ դեպքում հոգեբանական է, ասենք ծնողը պատրաստ է 30,000-ի ինչ գույք բերել իր երեխայի համար, եթե նայում ենք ամսական, նույնիսկ շատ է լինում, բայց չի ցանկանում 20,000 դրամ դադանի վճարով ալիմենտը վճարել որպես գումար կնոջը։ Համարյա կեսը ամուսնացողների ամուսնալուծվում է, սա խիստ մտահոգիչ ցուցանիշ է, եւ ամուսնալուծվում է ոչ քաղաքակիր տարբերակով, այլ հետ ամուսնալուծության ժամանակահատվածը շատ երկար կարող է ձգձգվել, 3, 4, 5, 6, 10 տարի, փոխադարձ վեճեր, քաշքշուկներ դատական մարմիններում, եւ այդ ամեն ինչի վկան ու ականատեսը լինում են երեխաները, ովքեր տանում են շատ մեծ ստրեսներ։ Լիլիթ Գորգինյանին դիմողները շատ են, հաճախ են գալիս հետամուսնական խնդիրներով, ամուսնությունները հիմնականում չեն գրանցում, ու կանայք ամուսնալուծությունից հետո զրկվում են օրինական պարտք ու պահանջ ներկայացնելու իրավունքից, պատահում է գնալու տեղ չեն ունենում, դրսում են հայտնվում։ Ամուսնալուծությունից հետո առաջանում են երկրորդային խնդիրներ, երեխաների բնակության վայրը որոշել, երեխաների դպրոցի հարցը լուծել, եւ ընդհանրապես բնակարանային խնդիրներ եւ այլն, եւ այս խնդիրները չեն լուծվում երկուսի միջև փոխհամաձայնեցված, չեն գալիս ընդհանուր հայտարարի, ապա գալիս են մարզպետարանի կոնկրետ մեր բաժին, որպեսզի ստանան իրավաբանական խորհրդատվություն։ Ինչեր ասես, որ չեն տեսել ու լսել Շիրակի մարզպետարանի ընտանիքի, կանանց եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի աշխատակիցները, ամեն մեկի հետ առանձին աշխատում են, բացատրում, օգնում։ Մինչև ամուսնալուծվելը հիմնականում պատճառները դրանք անհավատարմությունն է, հատկապես սոցկայքերում տարբեր անուններով, անվանումներով գրանցումները եւ տարբեր մարդկանց հետ շփումները, դա հիմնականում փոխադարձ հարգանք, սեր չլինելն է ընտանիքում, եւ շատ ցավալի է, որ ամուսնալուծությունների մի մասն է կատարվում է ծնողների կամ
այլ հարազատների ներգործության արդյունքում։ Գյումրիում մի ժամանակ կանանց իրավունքների պաշտպանությամբ զբաղվող գրասենյակ էր գործում, փակվեց։ Հիմա Մարզպետարանը հաճախ համագործակցում է մայրաքաղաքում գործող հասարակական կազմակերպությունների հետ։ 2017 թվականին բավականին թեժ քննարկումներից հետո ընդունվեց ընտանեկան բռնության կախարգելման մասին օրենքը։ Ինչ է փոխվել անցած ժամանակահատվածում այս ոլորտում և ինչ արդյունքներ է տվել օրենքի կիրարկումը։ Այս մասին է մեր հաջորդ տեսանյութը։ Այդ պատմությունն ավարտվեց նրանով, որ ամուսնու և կնոջ միջև հաշտություն կնքվեց և քրեական գործը կարճվեց ուղղակի։ Սակայն ամուսինը այլ քրեական գործերով ուներ հետապնդումներ և նա դեռևս շարունակում է իր գործերով հետապնդվել քրեական։ Իրավապաշտպանի խոսքով հաշտության մեխանիզմի կիրառումը ոչ միշտ է դրական արդյունք տալիս։ Եթե ուժն ու իշխանությունը հավասար բաշխված չեն կամ մեկը զոհ է, մյուսը բռնարար, ուրեմն պետք է փորձել առողջացնել ընտանիքը։ Օրինակ, կինը աջակցություն ստանա հոգեբանի, իրավաբանի, խորհրդատվություն ստանա և կարողանա այդ զոհի կարգավիճակից դուրս գալ և նաև ինչու չէ բռնարարը ստանա որոշակի ռեաբիլիտացիոն կուրս, որը դեռևս Հայաստանում գոյություն չունի այս պահին։ 2017 թվականից ի վեր, երբ ընդունվեց ընտանեկան բռնության կանխարգելման մասին օրենքը, կանանց նկատմամբ բռնությունների թիվը ավելացավ։ Չակերտավոր մեղավորը օրենքն էր, իր հնարավորություններով, որոնցից կանայք սկսել են օգտվել ավելի հաճախ։ Այն գործառույթները, որոնք պետք է իրականացներ ոստիկանությունը, հուլիս ամսվանից են ուժի մեջ մտել, այսինքն շատ կարճ ժամանակահատված է դեռ, որ ոստիկանությունն է արդեն կիրառում այն բոլոր մեխանիզմները, որոնք կարող են կանխարգելել ընտանեկան բռնությունը։ Ինչ վերաբերում է սոցիալական այլ ծառայություններին, կացարանի ծառայություն, տարբեր կենտրոններ, դրանք նախատեսված էր այս տարվա հունվարից սկսել դրանց վերաբերյալ աշխատանքը, բայց դուք շատ լավ գիտեք, որ անցած տարին հեղափոխական տարի էր։ Խնդրի ուսումնասիրությամբ մտահոգիչ միտումներ են արձանագրվել, նկատելի է բռնության դրսևորման դաժանացում, ավելացել են կնասպանության դեպքերը։ Ցանկացած երկրում, երբ ընդունվում է ընտանեկան բռնության կանխարգելման օրենսդրություն, պարտադիր այդ թիվը, որը բացահայտվում է, աճում է։ Մեր երկիրը բացառություն չէ իհարկե, և այո, անցած տարի մենք ունենք թվականակի աճ, մասնավորապես քրեական գործերով, որոնք քննվել են ընտանեկան բռնության քնչական կոմիտեի ներկայացված պաշտոնական տվյալներով, անցած տարի քննվել է 519 գործ ընտանեկան բռնության, եթե համեմատենք նախորդ տարվա հետ, դա նախորդ տարի մոտավորապես 475 կարգի էր։ 2016-17 թվականներին Հայաստանում կնասպանության 12 դեպք է գրանցվել, ըստ ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիայի հրապարակած կնասպանությունը Հայաստանում զեկույցի, կանայք համաձայն վերլուծության, գենդերային խտրականության զոհ են դարձել։ Թեման տաղավարում շարունակելու ենք մեր հյուրերի հետ, կանանց ռեսուրսային կենտրոնի հոգեբան Սիրանուշ Դավթյանի և մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչ Շուշանիկ Խոշոդյանին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հաղորդմանը մասնակցելու համար։ Պաշտպանը, այսպես աշխատանքի հիմնական ուղղություն որպես, զբաղվում է նաև ընտանեկան կանխարգելման աջակցմամբ։ Ուզում եմ այս դիտանկյունից նախ փորձենք հասկանալ պաշտպանի գրասենյակը ընտանեկան բռնությանը և մասնավորապես կանանց նկատմամբ բռնություններին վերաբերող դիմումները շատ է ստանում։ Իհարկե, պաշտպանը ևս ստանում է տարբեր բողոքներ ընտանիքում բռնության կամ կանանց նկատմամբ բռնության վերաբերյալ և կցանկանայի նշել, որ այս բողոքների միտումը տարեց տարի ավելանում է։ Ինչով պայմանավորված, կարող եք ասել պատճառներ։ Կարծում, որ իհարկե պետք է ընդգծել, որ դա բռնության էսկալացիայով չէ պայմանավորված, բայց այլ պատճառներ կան այս տենդենցի ավելացման,
նրանցից մեկը կարող է հանդիսանալ հենց օրենքի ընդունումը ընտանեկան բռնության մասին։ Եվ կարծում եմ, որ նախ պայմանավորված է այս օրենքի ընդունմամբ, քանի որ օրենքը նախատեսում է պաշտպանական մի շարք միջոցներ, որոնք նաև նախազգուշացման որոշում կամ անհետաձգելի միջամտության որոշում կամ պաշտոնական որոշման կայացում, առաջի երկուսը դրանք ոստիկանության կողմից են իրականացվում։ Մենք գիտենք, որ կանանց նկատմամբ բռնությունը ընդհանրապես ամբողջ աշխարհում այսպես տարբեր դրսևորումներ ունի, տեսակներ կան։ Մեր ազգային մտածելակերպով, եթե կարելի է նորից վկայակոչել, հա, սրանով պայմանավորված որ տեսակն է, որ մեզ մոտ ավելի տարածված է, որի հետ են ավելի շատ բախվում կանայք։ Ցավոք սրտի պիտի նշեմ, որ մենք բոլոր տեսակի բռնություններ ունենք, որ ամբողջ աշխարհում կա, ու ցավոք սրտի մեր կանայք եւս անմասն չի մնում դրանից։ Բայց որևէ, ասենք, կան մարզեր Հայաստանում, որտեղ ավելի տարածված են տան այդ բռնությունը կանանց նկատմամբ։ Այո։ Ինչ որ բացատրություն կա, թե ինչով է սա հիմնավոր, ասենք, որքան մարզը հեռու է Երևանից, հա, սա է պատճառը, թե ոչ։ Մեր ուսումնասիրությունը, այսպես ասած, կարող ենք ասել, որ հիմնականում այդ ներընտանեկան, ընտանեկան այդ կին տղամարդ անհավասարությունը պայմաններից մեկ է, այսինքն երբ որ կա գենդերային անհավասարություն, երբ որ կա ես տղամարդն եմ ընտանիքի գլխավոր, իսկ դու կինն ու ենթական, այս մարզերում շատ ավելի հայտնի են դեպքերը, բայց կարող եմ նաև ասել, որ միայն այստեղ մշակույթը չի, այստեղ հենց այդ գենդերային անհավասարության գաղափարախոսությունը կա, որը դրսևորվում է օրինակ դու Արքունիքի մարզում, որտեղ ունենք սերով պայմանավորված արհեստական ընդհատումներ հղիության, ինքը դիտվում է որպես բռնության տեսակ ու կարևոր բռնության տեսակ, ու կարծում եմ այստեղից կարող ենք դիտարկել ու հասկանալ, որ այստեղ միայն մշակույթը չի, այստեղ նաև այդ գենդերային անհավասարությունն է, որի տղամարդ լինելը գերակամի բան է։ Եվ մի հարց էլ, ըստ վիճակագրության Արմավիրի մարզը հատկապես հայտնի է այս բռնությունների թվով կանանց նկատմամբ, կա ինչ-որ բացատրություն։ Բացատրություններ շատ կան, իրականում շատ փաստաթղթեր կան դրա վերաբերյալ, ինչքան համակարգը փակ է, այնքան բռնությունը ավելի տարածվող ու ավելի ցիկլային բնույթ է գրում։ Հենց այս է պատճառը, որ այսօր երբ որ խոսում ենք նրա մասին, որ մենք չունենք բռնության էսկալացիա, ուղղակի կանայք սկսել են բարձրանալ դրա մասին, որովհետև օրենք ունեն, որովհետև արդեն իրազեկվածությունն է բարձանում, հասկանում են, որ իրենց հիմնարար իրավունքներն են խախտված ու կարողանում են խոսել դրա մասին, այսինքն ինչքան փակ է համակարգը, իսկ ես ենթադրում եմ, որ մարսը դեռևս փակ են։ Կարծում եմ նաև դիմելիության հարց է, այսինքն մարդկանց իրազեկվածությանն, եթե հա ցուցանիշներն են, գուցե նաև, չգիտեմ, իհարկե չեմ կարող ասել, բայց իրազեկվածության հարց էլ կա, եթե ինչքան իրազեկված են, այնքան ավելի հաճախ են դիմում։ Այս շարունակենք, հա, այն պատկերը, որ այսօր կա, ասենք ավելի շատ են դիմում, ասած Սիրանուշը, իրազեկվածությունը բարձրացել, բայց արդյոք սա ըստ էության ներկայացնում է պատկերը հենց այդ նույն ընտանեկան ընտանիքում կնոջ նկատմամբ բռնության, թե ձեր կարծիքով շատ մեծ է տարբերությունը թվերի, որը ներկայացվում է, եւ իրականում գոյություն ունեցող պատկերի միջեւ։ Երբեմն ես ինքս, երբ վիճակագրական տվյալներ ներկայացնելիս իհարկե վերապահում եմ այդ տվյալները ներկայացնում, քանի որ շատ հաճախ նշում եմ, որ սրանք այն իրական պատկերը չեն ներկայացնում, ինչը մենք կարող ենք հականատես լինել մեր իրականությունը։ Դրանք օրինակ մի քանի դրդապատճառներ ունեն։ Օրինակ վիճակագրական տվյալները չեն կարող լիովին ներկայացնել պատկերը, քանի որ շատ հաճախ հենց կանայք ինչ-ինչ պատճառներով, ինչ-ինչ միգուցե հոգեբանական կամ այն ամոթը, որ նրանք զգում են, երբեմն չեն հաղորդում իրենց խնդիրների մասին, եւ սա էլ հենց ազդեցություն ունի վիճակագրական տվյալների վրա։ Կամ օրինակ շատ հաճախ այդ խնդիրը դեռևս շարունակվում է ընկալվել որպես մասնավոր խնդիր, և համարվում է, որ այն կարող է լուծվել ընտանիքի անդամների միջև, ընտանիքի ներսում, և հանրայնացնել այն խնդրահարույցը և ամոթալի, այդ իսկ պատճառով եւս վիճակագրական տվյալները չեն համապատասխանում կամ չեն արտահայտում իրական պատկերին, չեն համապատասխանում։ Պաշտպանի աշխատակազմը իրազեկվածությունը բարձրացնելու ուղղությամբ ինչ աշխատանքներ է կատարում։ Այո, պետք է առանձնահատուկ նշել, որ իրազեկվածությունը մեծ նշանակություն ունի հենց ընտանիքում բռնության դեմ պայքարի հարցում, եւ պաշտպանի աշխատակազմը
Եթե միայն նշեմ, 2018 թվականին կատարված աշխատանքները, այս ձեռնամուխ է եղել ընտանիքում բռնության դեմ պայքարի կանխարգելման և այս խնդրի իրազեկվածության բարձրացման արշավների, հատկապես 2018 թվականին թիրախավորել էին հանրապետության տարբեր մարզերը և պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչները տարբեր այցելություններով և հանդիպումներ իրականացնելով տարբեր մարզերում և համանքային բնակավայրերում կնոջ դերի առհասարակ կանանց իրավունքների և մասնավորապես ընտանեկան բռնության իրազեկման աշխատանքներ են իրականացրել հենց տեղի հասարակական կազմակերպությունների հետ կամ կանանց առանձին խմբերի հետ կամ հասարակության տարբեր շերտերի հետ։ Ես ուզում եմ խոսել մեր հասարակության մտածողության փոփոխության մասին, տարիների կտրվածքով, ասենք, չգիտեմ, 5 տարվա արդյունքում ինչ է փոխվել, ինչ փոփոխություն է նկատել։ Ես կարող եմ իմ անձնական փորձով ասել, ես 8 տարի եմ ոլորտում եմ ու 8 տարիների ընթացքում շատ մեծ փոփոխություններ ունենք, դրան զուգահեռ ունենք փոքր փոփոխություններ, կարող եմ բացատրել ինչի եմ այսպես ասում, որովհետև այո, այս ամեն ինչի հետևանքը նաև որ մենք ունենք այսօր կանայք, ովքեր խոսում են դրա մասին, ունենք վերապրած կանայք, ովքեր խոսում են ընտանեկան բռնության մասին, թե ինչ են վերապրել ու այսօր ուր են հասել ու ինչ հաջողություններ ունեն ու ինչպես ընտանեկան բռնությունը ազդել իրենց վրա ու ինչպես են հաղթահարել։ Իսկ դա օրինակ, լավագույն օրինակներից մեկն է խոսել վերապրածի մասին։ Կարծում եմ, այդ լավագույն օրինակն է, որ կարող ենք ասել, ու լավագույն հաղթանակներից մեկը, որ կարծում եմ կանանց իրավունքների ոլորտում զբաղվող մասնակիցները ունեն։ Այս տեսանկյունից կարծում եմ հաղթանակներ ունենք նույն նրանով, որ դիմելիությունն է բարձրացել, այն որ կանայք շատ հաճախ խոսում են իրենց իրավունքների մասին, շատ հաճախ ասում են, որ բռնությունը ընդունելի մի բան չի, բայց միայն ժամանակ շատ փոքր է այդ ամեն ինչը։ Փոքր քայլերով ենք, այսպես ասած, առաջ գնում, սկսած նրանից, որ շատ հաճախ դեռևս մենք որպես մարդիկ, ովքեր զբաղվում են կանանց իրավունքներով թիրախավորված են, շատ հաճախ մենք դիտարկում ենք որպես թիրախավորված ու կողմից հասարակության կողմից։ Չեմ թիրախավորումը ոնց է զգում դու։ Չեմ կարող միանշանակ ասել, թիրախավորումը շատ տարբեր, օրինակ հանդիպումների ժամանակ կարող է հարց բարձրանալ նրա մասին, որ դու այս շնորհակալություն, որ դու ընտանիքը քանդեցիք, չեք հասկանում, որ ընտանիքը հասարակության ամենա առողջ միավորն է, ու ես միշտ բացատրում եմ, որ մենք շատ կողմ ենք առողջ ընտանիքի, բայց երբ որ մենք խոսում ենք բռնության մասին, այնտեղ առողջ հարաբերություններ չկան, ու խոսել առողջ ընտանիքի մասին չեն կարող, որովհետև ցավոք սրտի ընտանեկան բռնության ցիկլը տարածվում բնույթ ունի, ու դա տարածվում է ցավոք սրտի այն երեխաների վրա, ովքեր դրանականատես են դինում, և առհասարակ բոլորիս վրա որպես հասարակության անդամ։ Եվ վերջին հարցը, 2017 թվականին ընտանեկան բռնության մասին օրենքը ընդունվեց։ Մենք հիշում ենք, թե այս օրենքի ընդունմանը ինչ մարտեր նախորդեցին, ինչ խոսակցություններ, թեժ քննարկումներ, օրենք այսօր որ փուլում է գտնվում կիրառման առումով։ Կցանկանայի նշել, որ օրենքի կիրառումը դեռ լիովին ապահոված չէ, այսինքն դեռ շատ աշխատանքներ կան նույնք հենց պապաստարանների հիմնադրման հետ կապված կամ աջակցման կենտրոնների հիմնադրման հետ, այս ամենը դեռ բաց է, որ իհարկե պետք է լրացվի։ Շուշանին ավելացնեմ նաև այն տեսանկյունից, որ մենք ամենօրյա մեր գործունեության մեջ հասկանում ենք, որ խնդիրներ դեռևս շատ կան, նույն այն մարդկանց հետ, ովքեր կարծես թե լավ չեն պատկերացնում ընտանեկան բռնության սպեցիֆիկան, ովքեր փաստորեն պետք է աշխատեն ընտանեկան բռնության դեպքերի հետ, ապաստարանների բացակայությունը և աջակցման կենտրոնների բացակայությունը շատ հաճախ նաև խնդիրների է բերում, որովհետև այսօր լուրջ խնդիր ունենք այս տեսանկյունից, հա, ապաստարան կա Հայաստանի Հանրապետությունում մեկ հատ, որը բնականաբար սահմանափակ քանակությամբ կանանց բերում։ Եվ որը պետության միջոցներով չի։ Գումարած նաև նրան, որ ցավոք սրտի պիտի նշեմ, որ օրենքի առկայության դեպքում նույնիսկ ունեցան կնասպանության դեպք, որը հայտնի դեպք է ու խոսում ենք դրա մասին, ուզում ասեմ, որ օրենքը դեռևս իր մշակումներ ունի ու ես կարծում եմ շատ լավ կլինի, որ համագործակցություն լինի, որպեսզի կանանց իրավունքներով զբաղվող կազմակերպությունները իրենց նկատառումները, այսպես ասած, ասեն դրանց շուրջ ու վերափոխումներ լինի, որովհետև կան ակնհայտ խնդիրներ, որոնք կարծում եմ լուծելի են իրականում։ Եվ որոնք կիրարկման ընթացքում ավելի հեշտ կլինի տեսնել և այո, իհարկե կիրարկման ընթացքում, որովհետև բնականա ամենօրյա գործունեությունը բերում է իր հետ նոր փորձ։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ հաղորդման հյուրերն էին Շուշանիկ Խորշուդյանը, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմից, և Սիրանուշ Դավթյանը, կանանց ռեսուրսային կենտրոնի հոգեբան։ Հանդիպելու ենք։